Մեզ բացակա չդնեք պատգամը, որ տրվում է Սպիտակի մուտքին վեր խոյացող այս հուշահամալիրից, ունի սրբազան նշանակություն։ Պատահական չէ, որ Լոռու մարզում Գագիկ Ծառուկյանն առաջինն այցելում է Սպիտակի զինվորական պանթեոն։ Սփոփանքի խոսքեր գտնելը դժվար է, որդեկորույս ծնողների մխիթարելը ևս։ Ձեզ համբերություն, համբերություն, այդ վիշտը, ցավը կա, դա միշտ էս պին մնալու է։ Ազգի համար են այս կյանքը տվել, պետք է ուշադիր լինեն ձեր հանդեպ, գոնե վիշտը թեթևանա։ Մեզ էլ ինչ կախված է որպես մարդ, իմացեք, միշտ պատրաստ ենք։ Ամբողջ ազգը պարտական է հարգելու, գնահատելու, աջակցելու, փառք ու պատիվ իրենց։ Գագիկ Ծառուկյանը հարգանքի տուրք է մատուցում հանուն հայրենիքի նահատակված հերոսների հիշատակին։ Մերսի, որ հարգեցիք եք։ Համբերություն ձեզ։ Այնուհետև սպասված հանդիպումն է Սպիտակում գտնվող համակիրների հետ։ Աղ ու հացով, լոռեցիներին բնորոշ ջերմությամբ, պարզ ու անկեղծ խոսքով են դիմավորում Գագիկ Ծառուկյանին։ Ես էլ մայրիկի հետ էլ եմ աղ ու հաց կերել։ Ատենց մայրիկից սենց լավ մարդ ա ծնվում։ Պետք ա դուխ ու թասիբ, որը դուք ունեք։ Ես ուզում եմ հայ ժողովուրդը դա հասկանա։ Բարով ժամանեցիք, բարով ծառի։ Սպիտակցիների հետ զրույցում Գագիկ Ծառուկյանը նախ անդրադառնում է իշխանությունների սպառնալիքներին և իր սեփականության նկատմամբ ոտնձգության փորձերին։ Վստահեցնում է, որևէ ճնշում իրեն քաղաքական պայքարից հետ չի պահելու։ Բոլորը արդեն հոգնել են ամեն ինչից։ Խլելու ենք, վերցնելու ենք, Ջորջ ջան, էդ ձերն ա ու վերջ։ Այս ժողովրդի ցավը տանում ես 8 տարի։ Ի՞նչն ա ձերը։ Ի՞նչ ա ձեզ հասել, բացի պարտքեր ավելանալուց, բացի վիճակը ծանրանալուց, բացի հարկեր տուրքեր վճարելու։ Ճի՞շտ եմ ասում, Ջորջ ջան, թե սխալ եմ։ Այո, ճիշտ է։ Ծառուկյանին ահաբեկելով տունը խլելու ենք, ծերանոց հարկենք, այս է ցավը տանեմ, ծերանոց հարկ ուղեք, այդքան բյուջե կա, մի 100 միլիոն ծախսեիք, մի 5 հատ ծերանոց սարքեք, ժողովրդի հաշվին ուզում են դիվիդենդ շահեն, կարգին բան ասեք, Ծառուկյանի ցեմենտի գործարանն ենք վերցնելու, ասում են, տալիս ենք Ժորժ ջան, ձեզ։ Այս ցավը տանեմ, ժողովրդին տալը, նշանակում է սեփականություն, շահույթ, ժողովուրդը իր գործին աշխատում է, ես պրեմիան էլ եմ տալի, բախտին գումարն էլ եմ տալի, դու ի՞նչ ես ժողովրդի մեջ փոխվելու։ Ես պատրաստ եմ ունեցվածքն էլ կորցնեմ, բայց իմ հայրենիքը իմ ժողովրդի հետ ես չեմ փոխի։ Ասել եմ, մինչև վերջ էլ գնալու եմ։ Մարդիկ հոգնել են թշնամանքից, բռնության ու ատելության խոսքից, վախի մթնոլորտ ստեղծելով, մարդկանց ձերբակալելով իշխանությունը ոչինչի չի հասնի։ Ժողովուրդը էլ չի ուզում հայհոյանք լսի, ցեխ շպրտել, բռնել, բաց թողել։ Ժողովուրդ ջան, ձերն ա, վարչապետը Ժողովուրդ ջան դուք եք։ Ժողովրդին լարում եք, բռնում եք, չեք թողում խոսա կամ երկու բառ արտահայտի։ Էդ ոնց դառավ, ժողովուրդը արդեն վարչապետն ա։ Հեռացնում են, գործից են հանում, անհիմն դիմում չի գրեմ, բայց էլ է դատի կտակ կվերականգնվի։ Հետո այդ դիմումը, ով որ մակագրե հանել ա, նա պետք է իմանա, որ ամսի 7-ից հետո որտեղ ա լինելու։ Նա ոնց է այդ մարդու երեսը նայելու։ Է պետք է ասի, ասել եմ, ասել են, արել եմ, ես չէի կարող։ Ես չէի կարող դիմում գրի, դուրս արի։ Հանրապետությունով ման եմ գալի։ Ես ասել եմ, ցավդ տանեմ, հարց եք տալի, ես չեմ ասում, բերանը փակեք, տարեք, հեռացեք։ ԿՊ-ից գնու, խնդրեմ, իմ ախպեր, ասա, ինչ ես ասում։ Ես հարցին պատասխանեմ, դու էլ իմ հարցին պատասխանի։ Այնպես որ Ծառուկյանը բնական իրական մարդ է։ Այս արհեստական չի, սարքած երկու բառ ասեմ էդ ա։ Գագիկ Ծառուկյանն անդրադառնում է նաև անվտանգային խնդիրներին, ընդգծում իշխանության պնդումը, թե խաղաղությունը իրականությանը չի համապատասխանում։ Հուսալի դաշնակիցներ, հզոր տնտեսություն, մարտունակ բանակ։ Սա է իրական և երաշխավորված խաղաղության հասնելու հստակ բանաձևը։ Ժորժ ջան, խաղաղություն են բերել, թող ցույց տան այդ մեծ-մեծ խոսացողները։ Թուղթը, որ Ալիևի հետ, ասենք, ստորագրել են, տեսնենք, որ երաշխավորված խաղաղություն ա, ուրեմն մենք լիարժեք ասենք ճիշտ։ Ոչ մի երաշխավորված խաղաղություն չկա։ Ամբողջ ադրբեջանցիները բարձունքների վրա Գեղարքունիքով, Սյունիքով նստած, ֆունդամենտները բետոնից դրած, մեծ սպասելիքներով արևմտյան Ադրբեջանի վերականգնման, վերակառուցման հարցերի շուրջ։ Եթե պատասխանատվություն ես վերցրել քո երկրի, քո ժողովրդի համար, երկիրդ ամուր պետք է լինի, ժողովուրդդ բարեկեցիկ, ապահով, երջանիկ պետք է լինեն։ Չես կարող անես, տեղդ զիջի, մեղքի տակ մի մտի։ Երկրաշարժից 38 տարի անց Սպիտակում դեռ 400-ից ավելի վագոն տնակ կա։ Բնակիչների մտահոգությանն ի պատասխան ԲՀԿ առաջնորդը խոստանում է՝ իշխանության գալու դեպքում դրանք կարճ ժամանակում կփոխարինվեն բնակարաններով։ 38 8 տարի ա երկրաշարժը անցել ա։ Մարդիկ դոմիկներին փտում են։ Ում դիմում ես, ասում ա, Ուրեմն որ չկա։ Ես ձեզ խոսք եմ տալի ոնց որ Գյումրիում հնարցն դեպքում 25,000-ով այդ 400 դոմիկը տեղում կկառուցվի այդ միլիարդների մեջ։ Ճիշտ ասում։ Ես ձեզ ասում եմ, անմիջապես 3000 դոմիկ էլ Գյումրիում կա։ Ու մենք պետք է մասնավորին էլ գցենք, միլիարդատեր հայր ունենք, որ իր անունով կոչենք, հոր անունով կոչենք, դա թաղամասը կսարքի, պետք է կապ, պետք է մոտեցում, պետք է աշխատանք, պետք է ցանկություն։ Ժամերով կարամ ձեր հետ խոսեմ, ժողովուրդ, ժամերով։ Մենք չենք թանձրանում։ Հիմնական չէ, հանդիպ սպասում ենք ցավը։ Գագիկ Ծառուկյանը վերահաստատում է, իրեն ոչինչով չեն կարող վախեցնել։ Ժողովրդի վստահությունն ու հայրենիքի ապագան ամեն ինչից վեր են։ Ոչ պաշտոնի կարիք ունեմ, ոչ ճանաչման, սաղ աշխարհով մեկ ճանաչում էլ ունեմ, հարգանք էլ ունեմ, գործ էլ ունեմ։ Աշխարհի ինչքան ճանաչված մարդիկ կա եւ ազդեցիկ հայր կա, բոլորի հետ էլ շփվում եմ։ Բոլորն էլ ուզում են իրենց երկրին օգտակար լինեն։ Ամենակարևորը մարդու գործն է, ժողովրդի վստահությունն է, ձեր ցավը տանեմ։ Իմացեք, դա պահել եմ, պահպանեմ, որ դուք էլ միշտ ասեք Ծառուկյանի ցավը տանեմ։ Տղամարդ, խոսքի տեր մարդ է, որ իմ ազգակիցներն էլ, իմ տղերքն էլ հպարտ քայլեն, որ Ծառուկյանի տղերքն են, Ծառուկյանի թոռներն են։ Շնորհակալ եմ ձեզ։ Որպես հիշատակ այս հանդիպումից սպիտակցիները Գագիկ Ծառուկյանին խորհրդանշական նվեր են հանձնում։ Ելույթից հետո ջերմ գրկախառնություններ են, լուսանկարներ ու հավատ, որ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ մեր ժողովուրդը շտկելու է ողնաշարը։ Շատ լավ ցավը։ Գնացի, գիտես, որ բան է Հիսուսի մասին։ Այո, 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 տեսել եմ, այո։ Շնորհակալ եմ։ Քո ցավը, ես եմ շնորհակալ։ Հավաստագիր տվինք ես։ Հա, վեր եմ գալի։ Հա, կպցրա պատին, քո ցավը։ Կպցրել եմ։ Աստծո ցավը։ Շնորհակալ եմ։ Հաղթանակ մաղթելով գալիք ընտրություններում Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ համակիրները քայլերթով շարժվում են Սուրբ Հարություն եկեղեցի, իրենց հուզող մնացած հարցերը քննարկում երթի ընթացքում։ Եկեղեցու մոմավառությունը ի բարօրություն մեր երկրի ու ժողովրդի։ Գնացինք, ստեցություն, լավ եղեք, ստեցություն, ստեցություն։ Բարձր ծափերով դիմավորում ենք Գագիկ Ծառուկյանին։ Լոռու մարզում հաջորդ կանգառը Ստեփանավանն է իր ջերմ ու հյուրընկալ ժողովրդով։ Իբրև սպորտի երախտավորի Գագիկ Ծառուկյանին դիմավորում են կարատեի նորընծա չեմպիոնները։ Նրանց մարզական հաջողությունների գործում անուրանալի է Գագիկ Ծառուկյանի ավանդը։ Ուզում եմ իր գոտին նվիրի ձեզ, պարոն Ծառուկյան ջան։ Ահա։ Շնորհակալ եմ, ախ։ Սաղ չեմպիոն է։ Ա, մեր չեմպիոնները, պարոն Ծառուկյան ջան։ Այս բոլորը Ապրեք, շնորհավորում եմ։ Ստեփանավանում ձեր հովանավորությամբ կառուցված զալում ինքը պարապում մենք բերել ենք այլ երկրից։ Շատ ուրախ եմ, ապրես։ Շատ ուժեղ մարզիչ է։ Ա, հայրը չգիտեմ։ Չէ, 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 այլ երկրից։ Գագիկ Ծառուկյանին այստեղ սպասվում է անակնկալ։ Հայրենի հողում ընկերոջը տեսնելու է եկել ծառայակից ընկերը։ Այս հատվածը կխնդրեմ բացեք, ժողովուրդ ջան։ Հա, տարածքը բացեք, հա, մեր պարի խումբը։ Մի հատ ընտրությունից հետո կբերես մոտ։ Անպայման, Հունիսի 7-ից հետո կգաս մոտ։ Անպայման։ Սպասեմ։ Ստեփանավանցիներին ուղղված խոսքում ԲՀԿ ղեկավարը անդրադառնում է հայ-ռուսական հարաբերություններին։ Հայաստանի իշխանությունները տարբեր առիթներով ուղղակի կամ անուղղակի մեղադրում է Ռուսաստանին Արցախյան պատերազմի ընթացքում և դրանից հետո դաշնակցային պարտավորությունները չկատարելու մեջ։ Գագիկ Ծառուկյանը հակադարձում է փաստերով։ Ջորջան ասում է, ես եկել եմ հող տալու, ես հող տալու, տղու նման եմ, ես հող եմ տալու։ Արցախը դա Հայաստանն է ու վերջ։ Ու միանգամից Չեխիայում հայտարարեց Արցախը դա Ադրբեջանն է ու վերջ։ Էլ Ռուսաստանը ի՞նչ պետք է ասել։ Ադրբեջանն էլ ասեց, եղբայր, իմ տարածքներն է, Հայաստանը ընդունել է, թող է գնացեք մեր տարածքից։ Այսօր էլ Ռուսաստանի հետ թշնամանում ենք։ Ինչի համար ենք թշնամանում։ Ավելի լավ ճանապարհ ունենք։ Մարդիկ գնում են դուրս աշխատում են, մարդիկ ապրանք են արտահանում, ամսական 160 միլիոն տրանսֆեր է գալի Ռուսաստանից։ Ռուսաստանի նախագահի ելույթը լսեցիք, ասում է՝ հայ ժողովրդի հետ մենք բարեկամներ ենք, հարազատներ ենք, մենք չենք ուզում որ մի բան, բայց էլ ղեկավարությունը որոշում է մեր հետ թշնամանա, մեր հակառակորդի հետ լավանա։ Կողմ որոշում եք, ձեր ցավը տանեմ, ուզում եք, որոշողը դուք եք։ Ռուսաստանի կողմից սահմանափակումները լուրջ մտահոգություններ են առաջացրել հանրության շրջանում։ Գագիկ Ծառուկյանը կանխատեսում է այն կորուստները, որ արձանագրելու է մեր տնտեսությունը անհեռանկար արտաքին քաղաքականության հետևանքով։ Այսօր ճանապարհները փակ է, մարդիկ վարկ են վեկալը, աշխատավարձ չեն կարողանալ տան, բանկի վարկերը չեն կարողանալու, ծաղիկը, միրգը, պամիդորը, վարունգը, բիբարը, կլուբնիկը, սա կոնյակ ասեն, գինին փակել են։ Ինչ ա լինելու։ Եվ չեն կարողանալու գնան, դրսում աշխատեն, փող բերեն, այդ 160 միլիոնը գա։ Բացի դա, գազն էլ լինելու է եվրոպական գներով, 600 եվրո, 160-ի փոխարեն։ Դա մեզ զեր է տալի, ժողովուրդ ջան։ Այսօր մարդիկ եթե չեն կարողանում իրենց ապրանքը տանեն, վարկերի տակ են, աշխատավարձ պետք է տան։ Գոնե այսօր մեր ղեկավարությունը պետք է բանկերին ասի, կամ այդ վարկի տոկոսները սառացրեք, կամ պետությունը պետք է փակի, մինչև ճանապարհ գտնի։ Ոչ մի ճանապարհ էլ չեն կարող գտնել։ Հանդիպմանը մասնակցող տարեց բնակիչներից մեկն ունի երկու հարց։ Ես համոզվել եմ։ Հաղթանակը միայն ապահովում է Այո։ այն կուսակցությունների քրեների հաշվին, որոնք կմիանան։ Հաջորդ հարցը Ռուսաստանի հետ կապված։ Հայաստանի ժողովրդի իրավիճակը գալիք վտանգներից ինչպես պիտի ապահովագրվի։ Օրեմ, եթե մեզ հնարավորություն տրվեց, անմիջապես սա կարգավորվելու է, ճանապարհները բացվելու է, ներդրումները արվելու է, մենք մեզ զգալու ենք ազատ, հզոր, բոլոր իրավունքները օգտագործելով։ Սա ոչ թե միայն ես եմ ասում, դուք հետևում եք, եւ Լուկաշենկոն ասում, Վլադիմիր Վլադիմիրովիչն ասում, հայ ժողովուրդը մեր բարեկամներն են, մեր հարազատներն են, մենք չենք ուզում մեզնից հեռանան, գնան մեր թշնամիների հետ, ասում է, եկեք խոսենք, ինչ եք ուզում, մենք պատրաստ ենք, բայց չի լինի, որ մենք թույլ տանք մեր թշնամիներին, դուք աջակցեք եւ օգնեք։ Ռուսաստանն էլ ունի բաց թողումներ, ժողովուրդ, ես չեմ ասում չունի, բայց պետք է կլոր սեղանի շուրջ խոսանք, 1000 տարվա պատմություն կա, բաց թողում կա, շտկենք, զարգացնենք եւ մեջերս պինդ լինի, եւ մեր դաշնակիցը ուժեղ լինի, եւ հնարավորություն ներդրում լինի, ճանապարհն էլ բաց լինի, կարողանանք զարգացնենք, ծաղկացնենք։ Շնորհակալություն։ Իսկ այսօր ոչ մեկը չի կարա 51% հավաքի։ Անպայման պետք է համախմբվենք, ով շատ ձայն հավաքեց, նա էլ վարչապետի թեկնածություն առաջարկում է, եւ մենք միասնական դա իրականացնում ենք։ Հասկանալ է։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպելու է եկել նաև 3 տարի առաջ Ազատ գյուղի զինվորական կացարանում ողբերգական հրդեհի հետևանքով մահացած 15 ժամկետային զինծառայողներից մեկի հայրը։ Դատաքննության ընթացքից դժգոհ է, արդարություն է պահանջում։ 15 տղու խարխուլ տան մեջ տարան, այրեցին 10 րոպեում ու բերին տվեցին մեզ ու գործը փորձում են փակեն։ Ծածկադմփոց է արվում։ Պաշտոնական վարկածի մեջ չեմ կարող տեղավորվեմ ուղղակի։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ձեր օրակարգում կա այդ տղեքի հարցը, մեր երեխեքի հարցը, ասենք, իշխանափոխության դեպքում ինչքանով եք հետամուտ լինելու այդ գործի բացահայտմանը։ Ես ցավակցում եմ, խոնարհվում եմ, դա այն հարցն է, որ ցանկացած հայ որպես մարդ, որպես հայր, որպես տղամարդ պարտավոր է հարգելու, խոնարհվելու։ Ոչ մեկի ընտանիքին չեմ ցանկանա։ Էդ այն դաժանությունն է, որ դա ասելու բան չէ, եղբայր։ Ինչ էլ ասենք, միևնույն է, այդ վիշտը, այդ սպին քո կյանքում չի կարող անցնի։ Քո պահանջը արդարացի է, լիարժեք մարդիկ պետք է հետամուտ լինեին, որ կարողանային ծնողներին պատասխան տալ։ Կորցնելուց հետո մարդը ուզում է գոնե մեղավորները պատժվեն։ Միթե թե մխիթարվեն, այսօր այդ դատախազ, մյուսը, գիտեք, պատվեր կատարող են։ Պատվեր։ Մարդը պետք է գիշերը հանգիստ քնի։ Թող ինքը, Աստված չանի, չեմ կամենում, թող իր երեխայի վրա վեգալի։ Ինչի պատճառով, ասենք թե նորցիլ, նոր մի տան ճրագ ու անհետևողական։ Է, լավ է, որ դիմանում ես, եղբայր ջան, ես քեզ ասեմ։ Արդեն էլ ուժ չկա, պարոն Ծառուկյան, էլ դիմանալու էլ չի։ Ես քեզ խոսք եմ տալի, որ անմիջապես ով կլինի այդ գործը վարելու քննչական վարչության պետ, դատախազ, մեղավորները պարտավոր են պատժվելու ամենադաժան պատժով, իրենց անուշադրության պատճառի համաձայն։ Կարելի է։ Խնդրեմ։ կորցրածը հետ չենք բերի։ Ես այդ շատ լավ եմ հասկանում, անդառնալի է, բայց իրանք ինքան փնթի են, որ այսօր չեն կարում գոնե գործը բացահայտեն, որ ծնող իրա դարդով նստի մինչև կյանքի վերջը տանջվի ու տենա իրա վերջը երբ ա գալի։ Օրեմ, ես կարծում եմ այսօրվանից հետո շատ խոցելի է, որ անպայման իրենք պետք է բացահայտեն շուտ, որ հերթը մեզ չհասնի։ Այնպես որ հանգիստ եք։ Մեր խնդիրներից մեկը անձնական շահը բարոյական արժեքներից վեր դասելն է, միմյանց թիկունքից հարվածելը և որ ավելի վատ է, դավաճանելը, ընդգծում է հավաքի մասնակիցներից մեկը։ Դավաճանություն, բարգավաճում էլ կա։ Գա ժամանակը ես կասեմ, որ մարդը իր պաշտոնի համար, տաք տեղի համար, իր այդ սրբությունը ընտանիքի անդամ լինելով, որ նա կարողացել է ուրանա, ուրանալը դա ոչ ժողովուրդը կընդունի, դավաճանությունը, ոչ էլ Աստված վերևը կընդունի։ Ով քեզ պահել է, մեծացրել է, բարձրացրել է, հզորացրել է, եթե դու պիղծ ես, ուրեմն դու մարդ չես։ Դա ժամանակը գա ասեմ, դա չի ընդունվում։ Ձեր տեսակը կառուցող տեսակ է։ Ծառուկյանը ասեց, արեց։ Այո։ Դուք այսօր բերել եք սեր, արև, խաղաղություն և ուրախություն։ Այդպես միշտ է լինելու է։ Ամենակարևոր ոչ թե Ծառուկյանը ատելություն, թշնամանք է սերմանում, բացություն, բարոյություն, հաշտություն, համերաշխություն, խաղաղություն, ձեր ցավը տանեմ։ ԲՀԿ առաջնորդն անդրադառնում է նաև ընտրակաշառքի մասին իշխանության տարածած լուրերին, ընդգծելով, որ դրանք սուտ են, իսկ նպատակը ճնշում գործադրելն է։ 99%-ը շանտաժ է, թող մեկը ասի, որ փող են առաջարկում, որ գաք մեզ ձայն տաք։ Այսօր նայելով, որ ժողովրդի մեծամասնությունը արդեն թեքվում է, գալիս է այսան, հավատալով, որ խոսքի մարդ է, գործի մարդ է, վախացնելու համար մարդկանց մի օրով, երկու օրով ձերբակալ թիմին վախացնելու համար։ Եթե ձեր ղեկավարը կուսակցության չի վախում, դու պինդ կանգնեք, մինչև ես գնալու եմ, ասածներս մի բան էլ ավել անելու եմ։ Գագիկ Ծառուկյանը հորդորում է անպայման մասնակցել ընտրություններին, տեր լինել վաղվա օրվան։ Բարգավաճով չի սահմանափակվում։ Այսօր հավաքվածները տարբեր կուսակցություններից մարդիկ կան այստեղ։ Բոլորին մի բան է տալիս, բոլորս հայ ենք, որ հիմնական երկիրը խաղ լինի, մարդը գործ ունենա, կարողանա իր հարցերը կարգավորի, իր ընտանիքը բարեկեցիկ պահի, ուրիշ բան չի ուզում մարդիկ։ Դրա համար այսօր ասում եմ, հաշտություն, համերաշխություն, գնում եք ընտրության, անպայման մասնակցեք։ Ես չեմ ասում ինձ ձայն տվեք, ժողովուրդ ջան, մենակ դու գնացեք ընտրության, ձեր հոգու խղճի առաջ, ընտրությունը կատարեք, մտածելով այդ ընտրությունից կախված է ձեր վաղվա օրը, ձեր երեխաների վաղվա օրը։ Կընտրեք ձեր ցավը տանեմ, չեք ընտրի ձեր ցավը տանեմ, էլի ես ձեր Ծառուկյանն եմ, բայց մեղքը ձեր վիզին։ Ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Հունիսի 7-ին, ընտրում ենք համար 7-ին։ Ստեփանավանցիներին հրաժեշտ տալուց առաջ միասին շարժվում են դեպի զոհված ազատամարտիկների պուրակ։ Երթուղին անցնում է միմյանց հերթ չտվող լուսանկարներով, կրկին իրենց քաղաքում Գագիկ Ծառուկյանին հանդիպելու ակնկալիքով։ Ընտրում ենք համար 7-ին։ Լավ, մի րոպե, ոչ մեկը չխանգարեք, ընկեր Ծառուկյանի հետ նկարվենք։ Ես էլ Ռեմբոյի հետ եմ նկարում, Ռեմբոյի։ Երկուսարտին կյանքին մեռնենք։ Միասնական համախմբված։ Շնորհակալ եմ։ Դուք այս քաղաքը այսպես պատվավոր հյուր եք։ Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ է խոնարհում ի հիշատակ մեր քաջորդիների։ Նրանց սխրանքն անմահ է, անունը միշտ վառ։ Ստեցություն, շնորհակալություն, ստեցություն ձեզ։ Ստեցություն ձեզ։ Հայաստանի հյուսիսային դարպասի վերջին կանգառը Ալավերդիում է, բայց մինչև այդ կարճատև անակնկալ հանդիպումն է օձունցիների հետ։ Մարդիկ ցանկացել են բարի գալուստ ասել Գագիկ Ծառուկյանին, հաղթանակ մաղթել նրա ղեկավարած ուժին։ Մենք շնորհակալություն ենք հայտնում ձեզ, մեր գյուղի բոլոր ժողովրդի կողմից, որ դուք միշտ կանգնած եք եղել իրանց թիկունքում, սրտեր ձեզ հետ են, վախի մթնոլորտը թույլ չի տվել բոլորը ներկայանան։ Գիտեմ, քույրիկ ջան, ուրեմն գիտեմ եւ բոլոր տեղերն էլ ես չեմ ասի գնամ, մենակ բոլորին տեղյակ պահեք, որ գիտեմ խնդիրների, պրոբլեմների մասին։ Հանդիպումը կարճատև է, բայց բովանդակալից։ Նախ նվեր են հանձնում Գագիկ Ծառուկյանին, իսկ հետո սեղանի շուրջ հրավիրում։ Շնորհակալ եմ, լավ լինենք, լավ առիթներով հանդիպենք, Աստված պահապան։ Թող Աստված մեր երկին, մեր ժողովուրդին։ Լոռիում հանդիպման վերջին կանգառը Դեպետի գլխին հպարտությամբ վեր խոյացած Ալավերդիում է։ Սիրելի ալավերդցիներ, հունիսի 7-ին Հայաստանի հյուսիսային դարպասում եւս հնչում է Գագիկ Ծառուկյանի գլխավոր ուղերձը։ Հարգելի սիրելի ժողովուրդ, ի սրտե ողջունում եմ ձեր բոլորին։ Շատ ուրախ եմ, շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար։ Ի սրտե, անկեղծ, ժպիտով, փայլով, շատ տպավորված եմ։ Ես եկել եմ այսօր այստեղ լավ լուրերով։ Ամենակարևորը, ժողովուրդ, իմացեք, որ լինելու է լավ փոփոխություններ, որ փող եք աշխատելու, գործ եք ունենալու, տրամադրությունները բարձր է լինելու։ Իսկ լավ փոփոխությունների ալիքը գալու է Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձանի բացումից հետո։ Փրկչի արձանի կառուցման գաղափարը Ծառուկյան ընտանիքինն է, սակայն համայն հայությունն է մաս կազմում այդ մեգանախագծին։ Յուրաքանչյուր մարզի, այդ թվում Լոռվա բնակիչները իրենց առօրյա կյանքում են զգալու դրական փոփոխությունների շունչը։ Հիմա պատկերացրեք, որ եթե Հայաստան գա 20 միլիոն, Բրազիլիա չգնա, Բրազիլիան ինչ կապ ունի, եթե մենք աշխարհի առաջին քրիստոնյանն ենք, պատմության մեջ առաջինը մենք ենք, որ պետական ընդունել ենք։ Սաղ մեր մոտ են գալու։ 20 միլիոն, եթե տուրիստ եկավ, 5000 դոլար գրպանը պետք է լինի, որ գա, անում է 100 միլիարդ, ժողովուրդն է դրանից օգտվելու։ Աշխարհում չկա սենց տեսարան, սենց օդ, իր գետերով, իր անտառներով, իր հանգստի գոտիներով, գալու են, մնալու են, ծախսելու են, այդ 100 միլիարդը իմ երկրում է մնալու։ Տաքսիստն էլ առնելու, գյուղացին էլ առնելու, քաղաքացին էլ առնելու, փոքր ու միջին բիզնեսն էլ առնելու, աշխատատեղեր է լինելու, եւ գալու են, Լոռ են գալու, Ալավերդ են գնալու, Սևան են գնալու, 7 օր չեն առնելու նստեն Երևանում։ Երկու-երեք խոշոր ներդրում, բոլորն էլ զբաղմունք ունենալու են, բոլորի դեմքին էլ ժպիտ է գալու, բոլորն էլ փող են աշխատելու։ Այնպես որ մենք արածա երկուսն էլ կանենք, ժողովուրդ։ Մեգա նախագծի մասին տեղյակ է ամբողջ աշխարհը։ Միջազգային մամուլի գլխագրերը հպարտություն են առաջացնում յուրաքանչյուր հայի սրտում։ Կաննի կինոփառատոնում նախագիծն իր արժանի տեղն է զբաղեցրել։ Այս տարի Կանում կինոփառատոններ կանում, ես մարդ եմ ուղարկել, ծրագիր եմ ուղարկել, ծանոթանալով, որ իրանք էլ գան, բոլորի ցանկությունը, եւ ժուրնալում գրել են. «Փոքրիկ պետություն, մեծ ամբիցիաներով ժողովուրդ»։ Մենք մեծ ամբիցիաներով աշխատող ժողովուրդ ենք։ Դրա համար ասեցի, մի հատ էլ Նոյան տապանն եմ սարքում, որ մենք կարողանանք մեր եղածը աշխարհին ներկայացնենք։ Ես ավելորդ բառեր չեմ ասում, ես առաջի էջին գրած է։ Մենք աշխարհի առաջին քրիստոնյանն ենք, եւ Աստված մեզնից երես չի թեքելու։ Մեզ հնարավորություն է տալու, լավ փոփոխություններ է լինելու, բոլորդ էլ փող եք աշխատելու, տուրիզմը զարգանալու է։ Քրիստոսի արձանի գաղափարը միավորեց աշխարհասփյուռ հայությանը։ Սփյուռքի մեր հայրենակիցները պատրաստ են իրենց մասնակցությունը ունենալ բազմաթիվ նախագծերում, նպաստել մեր երկրի շենացմանը։ Սփյուռքի նախարարությունը պետք է բացվի։ Մեր սփյուռքը մեր հայրենակիցներն են, երես են թեքել, նեղվել են մեզնից։ Անպայման պետք է բացենք, ամրացնենք այդ կապերը։ Եվս մի խորհրդանշական նվեր, այս անգամ ալավերդցիներից։ Պարոն Ծառուկյան, շնորհակալություն Ալավերդի քաղաք ժամանելու համար։ Մենք բոլորս գիտենք, որ ձեր խոսքը գործ է, ձեր խոստումները միշտ ռեալ են, իրական, ոչ թե գեղեցիկ, ընդամենը գեղեցիկ խոսքեր։ Մեր Ալավերդի քաղաքը ունի խորհրդանիշ, դա քարե կամուրջն է, որպես հուշանվեր ձեզ ենք նվիրում Ալավերդի քաղաքի քարե կամուրջի նկարը։ Այսքանից մոտ եմ ասում, այս նկարն էլ թանգարանում է կախվելու։ Տակը գրվելու է Ալավերդու քաղաքից, որ մարդիկ հետաքրքրվեն, ցանկություն հայտնեն, տուրիստները, որ Ալավերդի էլ գան։ Շնորհակալ եմ, տպավորված եմ, այդ վստահությունը, հավատքը պահելու եմ եւ պահպանեմ։ Լոռեցիների հյուրընկալությունից ու ջերմությունից տպավորված է հեռանում Գագիկ Ծառուկյանը։ Մարդիկ հրաժեշտ են տալիս՝ մաղթելով հաղթանակ հունիսի 7-ին կայանալիք ընտրություններում։ Դե գնացինք, շնորհակալություն, ցտեսություն, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։